ոչunsqueeze հայերենագիտներ, ուղղյալ յետերուն նրանտապանն է։ Եվ մեզ ձուցակիցն է այսօր քաղաքագիտության դոկտոր Հայաստանի ազգային ժողովի 2-րդ եւ 3-րդ գումարումների падգամավոր Հայաստանի քաղաքագետների միության նախագահ պարոն Հմայակ Հովանեսյանը։ Բարձր պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն նրանտապանի հրավերն ընդունելու համար։ Մեկուկես ամիսի անցել իռագի հայտարարություն հարտարածության ստորագրումից հետո եւ մենք տեսնում ենք որ Ադրբեջանը մեծ-մեծ քայլերով շատ առաջ գարակ։ Քանու դեռ Հայաստանում լարված է ներքաղաքական իրավիճակը, շատ լուրջ հարցեր է լուծում իվնաս մեզ։ Արդյոք ձեր գնահատմամբ այն ինչ տեղի ունենում, այն ինչ կուրսրեցինք ավելի շուտ, պատերազմում չի երա պատկվում հիմա, իդ պատերազմյան այս 1.5 ամիսների ընթացքում։ Իհարկե, այդպես է։ Նախ եւ առաջ պետք է ասել հետեւյալը՝ պետք է արձանագրել, որ այն փորձերը գահանգեցանելու Նիկոլ Փաշինյանին պատերազմից հետո չէ որ ձերնարկվեցին mm -hmm. ես 1 տարի առաջ 1 տարի առաջ դեռ այս նույն ժամանակ մոտավորապես երբ որ դեղի ունեցան գավառի հայտնի իրադարձություններ ես ուրեմն այդ իրավիճակում նաև ձես հայտնի Արտաշես Գեղամյան ռեգնյում ռեգնյումի աջերում մեկը մյուսի հետևից հոդվածներ էր տպում այն մասին, որ պետք է անպայման զինվորականություն իշխանությունը վերցնի Հայաստանում եւ ուժային կառույցները պետք է ձերբակալեն Նիկոլ Փաշինյանին։ Դուք հիշում եք, հիշում եք, որ նման քոչեր հնչում էին ապարբերականությամբ, իսկ ես միշտ նախազգուշացրել եմ Նիկոլ Փաշինյանին, որ այս ուժերը նախկինները ըստ ըստ ձորում ես որ ասում եմ նախկին ես նկատի ունեմ նախկին իշխանությունների ու ոչ թե նախկինում քաղաքական գործնություն ծավալած մարդիկ կոնկրետ մարդկանց կոնկրետ իմ դեպքում ես ասեմ որ ես եղել եմ իշխանության մեջ ընթամենը 6 ամիս 99 թվականին դեմրջյանի հետ միասին գալով ազգային ժողով որպես նրա մերձավոր աշնակից եւ տեղակալը կուսակցական գцоվ եւ այդ վեց ամիսների ընթացքում ինձ բախտը վիճակվել բանակցել եվրոխորթում, եվրոխորթի խորհթարանական վեհաժողովում այն պայմանները Հայաստանի ընդունման Եվրոպայի խորհրդի անդամ եւ մասնակցել մեր հազգային դրոշի բարձրացմանը Եվրոպայի խորհրդի խորհթարանական վեհաժողովի արժիվ։ Պայմաններից մեկն էլ այն է, որ ժողովրդներին պետք է նախ պետք է նախապատրաստենք քաղաղության, թե մենք թե Ադրբեջանը միասին են անդամագրվել Եվրոպայի Եվրոպայի խորհրդին եւ ասեմ որ նաեւ այնտեղ հատուկ նշվում էր որ Հայաստանի իշխանությունները պետք է իրենց ազդեցությունը օգտագործեն, պարտավորվում են, մենք պարտավորում ենք մեր ազդեցությունը օգտագործել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի եւ ղեկավարության վրա, որbizի նրանց նրանց կողմնորոշենք դեպի ազատ դեպի դեպի խաղաղություն, որbizի նրանց տրամադրենք խաղաղություն կնքելու եւ հասնելու հարցի քարխավորմանը խաղաղ ճանապարհով։ Նույնը գրված էր Ադրբեջանի Ադրբեջանի արժեվ դրված պայմաններում, նախապայմաններում եւ այդ նախապայմանների ուրեմն բավարարման պայմանով, այդ պայմանների բավարարման ը ուրեմն հիման վրա, ապարտավորության հիման վրա մեզ ընդունեցի Եվրոխորուրդ։ Ես ինչու եմ դասում, որովհետեւ, հա, ես ինքս եղել եմ իշխանության մեջ 6 ամիս, այնպես որ այն երբեմն հնչող մեծ առանցքները, որ դուել էս նախքին, ես հերքում եմ միանշանակորեն, ավաղ, եթե, եթե եթե չլինեին այդ կրակոցները, չէր լինի նաև այդ, այդ պատերազմը։ Հասկանում եք, որ որովհետեւ մենք միասնություն դաշինքը հանձներ առել այո խաղաղ ճանապարով լուծելու կոնֆլիկտը հակամարտությունը եւ դա հնարավոր էր անշուշտ դրան հնարավոր էր հասնելու եւ մենք պատրաստակամ ենք այդ հարցում սակայն հնչեցին այդ քրակոցները եւ ա, այդ դրանից հետո տեր ունեցավ այն, ինչ տեր ունեցավ, մեզ սпасում էին 20 տարիների Գերտիկի մեջ ապրելու եւ որ թհմ կահարվում էր որ մենք ունենք տարածաշրջանում ամենահզոր բանակը, վերջի ուրեմն դրա դրսևորումներ այններ որ Պատերազմից առաջ Պաշտպանության նախարար Տոնոյան հայտարարեց նոր պատերազմ, նոր տարածքներ, ահավասիկ այս գերց падկերը նկատի ունենալով մենք փաստորեն տրվել ենք այդ պատրանքներին եւ չնախապատրաստվեցինք պատերազմին։ Չնախապատրաստվեցինք պատերազմին մի իրավիճակում, երբ ադրբեջանը նախապատրաստվում էր պատերազմին եւ եւ առաջի հերթին հաշվի էր առնելու երկու հանգամանք։ Նախ մեր հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակից ռուսաստանի հետ սա համար առաջի հարցն էր եւ այստեղ նրանք ակտիվորեն օգտագործում էին այն ուրեմն դժգոհությունը ռուսաստանի որ պուտինը ստիպված եր, եղավ 3 անգամ շնորհավորել 3 տարբեր մարտկաց 2018 թվականին հասկանում եք պուտինի ռեյտինգի անկումը սկսվեց 18 թվականից հետո այ մեր հեղափոխությունից հետո նախ հիշենք որ հունիսին այդ նույն ձևերով նավալինին եւ նրա գոմնակիցները փորձեցին նույն ձևերով փակելով փողոցները հաջողության հասնել ռուսաստանում, մասնավորապես մոսկվա քաղաքում։ Եվ ա, ա, այդ ամենը, իհարկե, գտնվում էր ադրբեջանի ոշադրության կենտրոնում, բայց ամենակարևորը այն էր, որ մեր ներքին իրավիճակը, երբ Սերգեյ Սարկսյանն եւ հանրապետական կուսակցությունը զիջեցին, թվում է թե հոժարակամքով, հա՞ զիջեցին իշխանությունը եւ եւ դրանից հետո դրանից հետո սկսեցին ես դավադիր գործնեությունը երկրի ներսում հավասիկ այն որ իրենք հերացան դա հասկանալի էր իրենք պետք է հերանային որովհետեւ դա պահանջում էր ժողովուրդը եւ ծեր ուշադրություննեմ հราวերում այն փաստի վրա որ այն ժամանակ եւ ոչ մի հայ մարտ չեր բողոքում այն բանից որ փողոցներ են փակվում որ երթեր են կազմակերպվում, որ համայն ժողովրդական ընդվզումն է, ընդվզումներ են կազմակերպվում։ Հիմա մենք տեսել ենք այդ կadrերը, երբ որ և, անժամանակ, երբ որ մետրոն, մետրոյի աշխատանքը դադարեցնում էին, որևէ քաղաքացի չեր բողոքում դրանից։ Այսինքն մարդիկ պատրաստ էին գնալ այդ զոհողությունների, իդենց 안դորը, իդենց այսպես ասած հագից եւ հանդարտ կյանքը ը կյանքից հրաժարվել ժամանակավորապես որbizի հասնել այդ իշխանապողության դա համաժողովական պահանջ է այսօր շատ բողոքողներ կան եւ եթե գետ 1 բողոքող կա փողոց փակելու իրավունք ունեն որտեղ փողոց փակելը դա մարդու ազատ տեղաշարժվելու իրավունքի սահմանափակումն է եւ որ վարորդները քշում են այդ և, ֆ, փողոց փակողների վրա նրանքի հատկե վատ բան են անում բայց մյուս կողմից նրանք կարելի է հասկանալ որտեղ իրենց ազատությունը սահմանափակվում է հասկանում եք իրավունք չկա մարդու իրավունքի խախտումն է եթե մարդը բողոքում է դրա դեմ պետք է դու փողոցը բացես բայց եկեք հետ գանք մեր թեմային ես ես ինչու եմ ասում չէ ես հետ եմ գալիս այս իրավիճակը երբոր հիմա այսինքն իշխանապահությունից հետո 18 թվականի այդ ուժերը նախկին իշխանությունները սերգ Սարկիսյանը եւ հանրապետական կուսակցությունը սկսեցին իրենց դավադիր քայքայիչ գործնեությունը որի ընդցակում ուրեմն որպես որպես ղիրախներ էին ընտրվել Մոսկվան եւ Բրյուսելը Սերսարքսյանը մեկնում էր Մոսկվա մի այլ խումբ մեկնում էր հանրապետականների մեկ, հանրապետականներ, մեկ Սերսարքսյանը մեկնում էր Բրյուսել Բրյուսել մի այլ խումբ հանրապետականների աշխատում էր Մոսկվայի հետ մասնավորապես Սերսարքսյանի փեսա Հեղափոխությունից հետո ու նկատի ունեք այդ ժամանակահատվածը Հեղափոխությունից հետո հեղապողությունից հետո ուրեմն իմ իմ տեսակետը հետեւյալն է որ որ հանրապետական կուսակցությունը կամ պետք է չհանձներ իշխանություն, այսինքն ժողովուրդը մերժում է Սերժին, նրանք կարող էին ունենալով մեծամասնություն ընտրել Կարեն Կարապետյանին վարչապետ, նշանակել վարչապետ։ Ինչպես հիմա ոմանք առաջարկում են որbiz իմ ֆայլը մեկ այլ անձին նշանակի վարչապետ։ Չնայած մեծ հաշվով այսօր նման պահանջ չկա, այսինքն համաժողովրտական մերժում չկա։ Մի հատված, մի հատված, որը գտնվում է այդ 17 կուսակցությունների ազդեցության տակ, մի ոչ մեծ, այսպես ասենք։ Նույնիսկ փոքր հատված ազգաբնակչության պահանջում է հրաժարական։ Արտոք չկան այնպիսի քաղաքացիներ, որոնք չեն հետևում 17+ին եւ այնուամենայնիվ ուզում են, որ Ա, Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Բայց այդ քաղաքացիները այսօր ստիփաց են հաշվի ըստել այն հանգամանքի հետ, որ այսօր հարտակը զբաղեցրել են հենց այդ 17 ը կուսակցությունները եւ հենց նրանք են առաջադրել վարչապետի ժամանակավոր տեխնացուի դեմս Վազգեն Մանուկյանը։ Եթե սա բնականաբար, բնականաբար պետք է հաշվի առնեմ բոլոր նրանք, ովքեր գոցե եւ այլ պայմաններում կողմ լինեին Ն, Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, բայց ներկա պայմաններում երբ հենց ռևանշիստական ուժերն են ձգտում վերադառնալ իշխանության, ինչը կասկածներ է առաջացնում արդարացի, որ այդ ռևանշիստական ուժերը այն ժամանակ իշխանությունը հանձնելին Նիկոլ Փաշինյանին, որbizի հետագայում Ղարաբաղից Արցախից ձերբազատվելուց եւ Արցախյան խնդրեմի ձերբազատվելուց հետո վերադառնան իշխանությամ եւ հանդիս զերահսկեն այդ մաքսատները, Թուրքիայի հետ ճամանները բացեն, նորից սկսեն թալան այս երկրի, կոռուպցիան, նորից իրենց ազգուտակի նշանակելով տարբեր, ուրեմն եկամտաբեր պաշտոնների նույն ձևով կազմակերպելով олиգարխների այսպես ասած միջ ընտանեկան խնճույքները олиգարխների ճի՞մ մի քանի այսպես իրավիճակ, երբ վերնախավը վերածվի կաստայի, ոչ մի հետխորթային վերածվի կաստայի բացահայտում են։ Վերածվի կաստայի ոչ մի հետխորթային երկրում չկա։ Մի քանի ընտանիք մուկը ուրեմն խնամի Գագիկ Ծառուկյանի հայտնի մուկը, որ ազգային ժողովի նմանությամբ առանձնատունն է կառուցել, ամենաէլիտար Երևանի թաղամասում եւ ի՞նչ amaçում, եւ ոչ ոք նրան, ի՞նչն է հեղափոխությունից երկու տարի անց էլ չի ասում, որ ազգային ժողովի նմանությամբ առանձնատուն կառուցելը դա նշանակում է, դա նշանակում է նվաստացնել Ազգային խորտանիչները, որտեղ ազգային խորտանիչներից մեկն է ազգային ժողովի շենքն է։ Ազգային ժողովի շենքն է, ա դա ազգային խորտանիչն է։ Դրա նմանությամբ դրա նմանությամբ կառուցել առանձնատուն եւ այդտեղ <th>թարել։</th> Բարի։ Դուք Ուրեմն հիմա ես ավարտեմ իմ միտքը, ավարտեմ իմ միտքը, որովհետեւ ես շատ կարևոր թեզ եմ հիմնավորում հիմա։ Ուրեմն հեղաշրջման Փորձերը եղել են patriotism-ի ցավ չէ, առաջ։ Եվ ես ասում եմ, հեղաշրջման փորձերը ոչ թե patriotism-ի հետևանք են, այլ patriotism-ի պատճառ դարձան։ Մեկ տարի մինչև patriotism-ը այդ հեղաշրջման փորձերը, կոչերը, զինվորականության կողմից իշխանությունը վերցնելու բացահայտ կոչերը, որոնք կարելի է գտնել Ռուսաստանյան մամուլի էջերում։ Ես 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 արդեն մատնանշեցի Արտաշես Գեռամյանը Ռեգնյումի Յուդա քան ամիս չեր անցնում որbiz այնտեղ ծավալուն հոտված դպեր ու կոչանելով զինվորականությունը ուրեմն հերաշերտման միջոցով հերացնել իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ողջը դրա համար ես ասում եմ Սերսարցյանի եւ հանրապետական կուսակցությանը կամ <skan> պետք է հրաժարվեին իշխանությունից ոչ թե Սերսարք, հանրապետական կուսակցություն։ mm -hmm. Սերսարքյան հանրապետական կուստեին, <skan> ա... ա... որբիզի վարչապետ լինի Կարեն Կարապետյանը։ Նրանք ունեին մեծอำนาժություն եւ նրանք կարող էին, կարող էին այսօր Արարատ Միրզոյանին ծեցի ընտրեցին, համարյա սպանում էին։ Հասկանու՞մ եք այդ մարտը անշնչացած վիճակում անցած էր եւ э это уровень япа марմիների ներկայացությունից մեկ ասում եմ մի խփեք մերելա եւ չնայած դրան չնայած դրան այդ դղերքը եւ դա հարգանքի արժ է այստեղ շատ դել, եվ, շին, եմ քննադատել նրանք իհարկե պատրաստ չէին ուրեմն դառնալու ազգային ժողովի պատգամավոր եւ եւ իհարկե նիկոլ փաշինյանի մեղքն է որ ինչպես ես այն ժամանակ ասում էի պարկի մեջ կատուներին բերեց փաթաթեց Չէ, парկի mm -hmm. մեջ փաթաթած էլի, պատետավորված, բերեց փաթաթեց մեր ժողովրդի վզին։ Ժողովրդն էլ իրան հավատալով վստահելով, հենց այդ կազմը ընտրեց, ոչ ոք չեր խորանում, թե ցուցակում ովքեր են։ Հմայակ Հովանիսյանը կա, թե չկա, ողոս որևէ ողոս այնտեղ ներկա որին չեն ճանաչում։ Չեն խորամուխ լինում այդ հարցի մեջ։ Հասկանու՞մ եք, թե ով է գալիս։ Իրենց կարևորը Նիկոլ Փաշինյանն է, եւ դա մեր քաղաքական կուլտուրայի ծածեր մակարտակի ապածույցն է որ մենք չենք խորանում ես նկատի ունեմ ժորթական զանգվածներին քաղաքացիներին որ չեն խորանում որ որ չեն հասկանում որ ի վերջո քաղաքականությունը թիմային աշխատանքի արվեստն է քաղաքականությունը թիմային աշխատանքի արվեստն է ուրեմն ոչ միայն կարևոր է թե ով է այ այրուծը որը պետք է ռեկավարի այդ թիմին այլ կարևորը թե այդ թիմը ումից է, է բախկացած եւ սա շատ կարեւոր է որ սրա վրա ուշադրություն դարձներ բայց չդարձվեց էйֆորիա է, է հեղափոխական էйֆորիա էր հասկանալի պատճառներով բայց այդ տղաները պինդ են եւ կուր են այնքանով որ հասկանում են որ ներքա պայմաններում եթե իրենք այդ ճնշումներին ենթարկվեն հայոց պետականությունը կկործանվի գործանvii եւ մեզանում եւ մեզանում կառաջանա այն նույն իրավիճակը, որը առաջացել է Ղրղստանում, երբ որ 2 տարին մեկ փողոցից իշխանություն են փոխում։ 2 տարին մեկ իշխանությունը փոխվում է նույն այդ եղանակով։ Ոստի սա չափազանց վտանգավոր հարց է, դրա համար ես ասում եմ, որ Ադրբեջանը, երբ որ որոշեց սկսել այս պատերազմը, նախապատրաստվում է այդ պատերազմին, նախապատրաստվում է շատ հետևողականորեն 26 տարիների ընթացքում։ Եթե որոշի եք սկսել այս պատերազմը, հաշվի էր առնում Հայաստանի ներքին իրավիճակը։ Դրա համար, ուրեմն, եթե դուք հերացել եք իշխանությունից, այլևս չպետք է նոր իշխանությանը խանգարեք։ Եթե պետք է խանգարեք, եթե պետք է ամիսը մեկ հեղաշրջում անելու եւ Նիկոլին հերացնելու կոչերով հանդես գայք, ձեր այսպես ասած հերոստալիքներով այդ 5-րդ եւ արմյուսով եւ երկիր մեծիայով եւ կենտրոնով չէ հերոստատեսության 90% իրան ձերկում է հիմնյալած 2 տարի անցել հեղապողությունից հետո ինձ անընդհատ կշտամբում են մեր ինտերնետ հերոստատեսության ն ունկնդիրները հերուստա տեսությունների ունկնդիրները որ ես ինչու չեմ ելույթ ունենում հերուստատեստան որտեղ սահմանամերձ յուղերում բանո մարտիկ հնարավորություն չունեն ինտերնետից օգտվել կամ համբյուտեր բան չունեն մեր համակարգախացիդերը իսկ նրանց է պետք առաջի հերթին կողմնորոշել որbiz իրենք պինդ լինեն որbiz իրենք հասկանան որ իրենց մասին մտածում են Ա, ես ասեմ ինձ բարձապես չեն հարավիրում հանրային հերոստատեսությունը հայաստանի քաղաքագետների միության համար Փագե ինչպես Փագեր Ձերս Սարգսյանի իշխանության որոք այնպես էլ այսօր Պետրոս Ղազարյանը որին դերը շատ լավ գիտի շատ լավ գիտի երբևէ ինձ չի հարավիրել իր ծրագիր chnայած ես Սիրով կօգտվեի այդ համարավորությունից որպես իմ խոսքը հասցնեմ նաև մեր համանամերց ավանների եւ գյուղերի քաղաքացիներին դրա համար ես ես ամփոփելով իմ այս խոսքը այս հարցի պատասխանը ես ասեմ որ հեղաշրջումը եւ հեղաշրջման փորձերը ոչ թե պատերազմում գրած պարտության հետեվանք են այլ հեղաշրջման փորձերը հեղաշրջման կոչերը արվում էին ա, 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 ար, արվում էին ընդհանրեն մի քանի ամիս հետո այս ընտրություններից երբ որ ընտրությունները համարվեցին բոլոր թե տեղական թե միջազգային դիտորդների կողմից որպես ազատ արդարթարթափանցիկ եւ համապատասխանում էին բոլոր իսկապես ճապանիճների դրանից ընդամենը մի քանի ամիս հետո արդեն սկսվեցին այդ կոչերը այդ կոչերը 19 թվական անցավ այդ կոչերի ծայնակցությամբ ծույցա դայ, տալիս որ ծույցա տալիս որ հեղաշրջման փորձերը ոչ թե պատերազմի հետևանք են հեղաշրջման կոչերը և, հեղա եւ փորձերը հեղաշրջման հեղաշրջման միջոցով Նիկոլ Փաշինյանին հերացնելու եւ այս ժողովրդի կամքով ձևավորված իշխանությանը հերացնելու եղել են ռևանշիզտների կողմից, ոչ թե հեղափոխություն, եւ դարձան հեղ, ոչ թե պատերազմ եւ դարձան ոչ թե պատերազմ, եւ դարձած պատերազմի սկզբի պատճառներից մեկը։ Պատճառներից մեկը, կարևոր, ինչպես նաեւ պատերազմի, պատերազմը սկսելու պատճառներից մեկը դարձավ նաեւ այն, որ հետեւողականորեն արմյուսը եւ հինգերորդ ալիքը խարխլում էին հայ-ռուսական հարաբերությունների հիմքերը։ Ես ասեմ, որ դա հեշտ տերանել, որովհետև Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, իր Նիկոլ Փաշինյանը եւ եւ իր թիմում նաեւ Մարտիկ չեն հասկանում եւ ընդհանրապես պատրաստ չեն ստանձնելու պատասխանատվություն մեր դաշնակից Ռուսաստանի հետ աշխատանքի համար։ Եվ համապատասխան հարաբերությունների հարաբերությունների նոր հի, հիմ, հիմքերի վրա ձևավորելու համար նրանք այդ խնդիրը լուծելու պատրաստ են նրանք պատրաստ են արցախի հարցը լուծելու նաև պատրաստ են ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները նրանք հա լատ, նրանց միակ նրանց միակ նրանց միակ նրանց, նրանց, նրանց նվաճումը այն է որ առաջի անգամ բարձրաստիճան կոռուպցիոներները հայտնվեցին դատապարտյալի աթոռին ես նկատի ունեմ ա գագիկ խաչատրյանին ես նկատի ունեմ մյուսներին 30 տարվա մեջ մի երկրում որտեղ կոռուպցիան մոլեգնում է դուք չեք կարող մատնանշել գետ 1 ցյուղապետի ի՞նչ ասում այսինքն ի՞նչ ասում նախարարի ցյուղապետի թղապետի որը պատասխանատվության է ենթարկվել կոռուպցիայի համար 30 30 տարիների մեջ Դուք չեք կարող մատնանշել մեկ գոնե բարձրաստիճան պաշտոնյայի, օրինակ Եսայ Ստեփանյանը հայտնի 90-ական թվականներին, երբ որ Վազգեն Մանուկյանը Վազգեն Մանուկյանը վարչապետ էր արտակարգ լիազորություններով, իսկ Եսայ Ստեփանյանը նրա մոտիկ ընկերներ, երբ որ նա առաջի կոռուպցիոն կոռուպցիոներն նա նոր անկախ հայաստանի օրոք, երբ որ, և, որ և, նա արտակին հարաբերությունների արտաքին տնտեսական կապերի գործով նախարար էր։ Երբ որ նա փողերը ուրեմն թալանեց ֆ... եւ փախավ Բուլղարիա։ Ուրը հետ Եսայ Ստեփանյանն այլ Վազգեն Մանուկյանին արժի հարցներ, իր անկերներ, առաջի կոռուպցիոներներ։ Որևէ մեկը Սեպուխ Թաշյանը էներգետիկայի նախարար, այն մազուտի գործ եւ այլն եւ այլն որևէ պատասխանատվության կանչվելա, թեկուս քանչ վեր պատասխանատվության արթարանաց։ <laughs> Բան <բայց>, Հովանսյան։ <laughs> Բայց բայց իրավապահ մարմինները կաշառք վերցնելու համար էին այս երկրում։ Հասկանում եք, այս երկրում 30 տարի շարունակ իրավապահ մարմինները դատավորները եւ այլն կաշառք վերցնելու համար էին։ Բան Հովանսյան, ստեղծեինք մենք այս ամտեր մարդկանց։ Չէ, ճորտնել ասումա, չէ՞ որ տերովին տենա տանում, իսկ անտերին գելնա ուտում։ Այս վիճակն է երկրում։ Եվ հանկարծ եկավ մարտ, որը <im> Այո, ուրեմն այդ հարցը դրեց ամենայն սրբությամբ եւ փորձում էր փորձում էր Փորձում էր ինքը այն որ եւ նա եկել է այդ հարցը լուծելու նպատակով։ Կարելի է մենք կարող ենք մեզ ցույց տալ որ ղարչապետը նրան այդ ուղղությամբ աշխատի։ Մնացած ուղությունները չաշխատի։ Ոչ, համար դրա համար նա նախարարություն ստեղծեր, թող մի օղակ ստեղծեր, իրեն տալ այդ օղակը, հրաշալինակը կկատարեր այդ կոռուպցիայի դեմ պայքարին։ Աշխատանքը, բայց ոչ ղարչապետը, որը պատասխանատու է A B C D հարցերի։ Մերժեցինք Սերժին։ Մերժեցինք Սերժին։ Ինքը Նիկոլ Փաշինյանը իր ըստ աս, ըստեյության քաղաքական անփորձության կարճատեսության զոհը դարձավ, որտեղ ինքը պետք է որ լավ իմանար, որ Ղարաբաղի Արցախի հարցը Սերժ Սարկիսյանը լուծելա 7 շրջանները տալով 5 միլիարդ դոլարի դիմաց։ Թուլիսյան 16 թվականի մայիսին այդ շուտով ես մեր ունկնդիրներին նաև ասեմ, որ ին Facebook-յան էջում ես այդ տեքստը շուտով հրապարակելու եմ, նախապատրաստում եմ հրապարակել։ Պարզապես կոճեմանում այն հարյուրավոր մարդկանց, ովքեր ընկերություն են ինձ տվել, բաժանորդագրվելի էջին, բաժանորդագրվելու որպեսզի ծանոթանան այդ ես հնարավորություն ունեմ 5000 ուրեմն այդ ընկերների թիվը սփռելեմ, բայց հարյուրավոր խնդրանք քննար գրեր կան դառնալու ունկեր ես բոլորին ողջունում եմ բոլորին սիրում եմ եւ պատրաստ եմ անցերանալու եւ եւ հրաپارակելու եմ, եմ այդ փաստաթուղթը նիկոլ Փաշինյանը այդ փաստաթղթի մասին չէր կարող չիմանալ <խան> այն ու ամենայնիվ որովհետեւ Սերգե Սարկիսյանը գնացել է հատուկ Արցախ այս այս ամսին եւ ներկայացրել է դա Արցախի վերնախավին այդ տարբերակը merjvela բայց ա, դուք հիշում եք չէր կարող Նիկոլ Փաշինյանը չիմանալ դրա մասին որովհետեւ ռուսաստանյան բոլոր վերլուծաբանները ասում էին որ մինչեւ 16 թվականի վերջը պետք է այդ շրջանները հանձնվեն սկզբից 5-ը հետո 2-ը պետք է հանձնվեն մինչեւ վերջ օրինակ Սերգեյ Մարկովը եւ մյուսները դա ասում էին բացահայտ Եվ բացի դրանից հետագայում Լավրովը հրաπαրած, նաև Մինսկի խմբի այդ համ, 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 մադրիդյան սկզբունքը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը չկարո չի կարող։ Նիկոլ Փաշինյանը պետք է Նիկոլ Փաշինյանը, եթե հաշվենք հատ քաղաքական գործիչ լիներ, ինքը կհրաժարվեր, կասեր՝ ես Սերգ Սարկսյանին հեռացրեցի, այդ ծարայությունը մտուցեցի, թող Կարեն Կարապետյանը գա եւ ավարտի որպես Ղարաբաղյան ցակում ունեցող գործիչ аվարտի դուք մի ձեր, են մի գնացեք իշխանությունից ավարտեք ձեր ուրեմն առակելությունը չէ 20 տարի Ղարաբաղյան խումբը իշխանության ղեկիներ այն պայմաննով որ պետք է լուծում տար Ղարաբեգյան հարցին այլապես ես ձեզ ասեմ մեր ժողովուրդը նրանց նկատի ունեմ հայաստանցիները նրանց իշխանության ղեկին պահելու որևէ հիմքեր չունեն որովհետև երկիրը նշանակություն ունի Ղարի Ղարաբեգյանը դա անձնային սրսափական է դա ոչ Կարեն Ղարաբեգյանը եթե լիներ Կարեն Ղարաբեգյանը եթե լիներ սակայն ոչ թե այլ ձևով մենք խոսապենք պատերազմից 5000 մոտավորապես կամ 1000, հազարավոր, 4000, 3000, եթե նույնիսկ 100 հոգի է, դա մեզ համար շատ է։ Դա մեզ համար շատ է։ Որովհետեվ ի՞նչ է ա, իմ ընկերներից, իմ գոհեղաներից քաղաքագետ Արապապյանը ասում է հայրենական մեծ պատերազմում մենք կորցրել ենք 250000 հայորթիների Եվ այդ թանկ, այսպես ասած, զոհաբերությունն ենք դրել այդ մեծագույն հաղթանակի զոհասեղանին։ Եվ մենք իսկապես այդ հաղթանակի իրավատերերն ենք։ Ինչո՞ւ պատահել։ Հիմա չենք կարող զոհաբերել, թե՞ կուս դրա 10% Եթե խոսքը գնումա մեր հայրենական ապատերազմի մասին հայ ժողովրդի, որտեղ այն ժամանակ ապատերազմը մեր տարածքում չէր։ ը նկատի ունեմ երկրորդ համաշխարհային պատերազմ։ ան, Մեր տարածքանցով չի կարելի հաշվարկներ անել, մանավանդ եթե պատերազմը պատրաստ չէ։ Ոչ մի այն դա։ Հիմա ես ուրիշ բան ասեմ։ Ուրիշ բան, մենք առաջին պատերազմի ժամանակ կորցրեցինք մոտավորապես 5000 ը հերոսների մեր յերիտաս արդներին մոտավորապես 5000 ուրեմն եթե այս համեմատությունը անում է հարապապյանը պետք է նաև ասի թե ազգաբնակությունը խորթային Հայաստանում ոչ թե պատերազմ ոչ թե երկրորդ թամաշկարային պատերազմ ինչքան է եւ հաղթանակից 26 տարի հետո ինչքան դարձավ Ես ոսեմ միլիոնով մի ավելացով միլիոնով մի ավելացով մեր հաղթանակից հետո մեր ազգագնացությունը մեր հաղթանակից հետո 1994 թվականի Զինադատարից հետո որ, որով ամրագրվեց մեր հաղթանակ 26 տարիների ընթացքում մեր ազգագնացությունը միլիոնով մի կրճատվեց հասկանում եք դե հիմա դու, դու դու դա հաղթանակ անվանեք մի պատճառով դա եղավ։ Այս Ալան Թալանի պատճառով, այս կոռուպցիոններերի պատճառով։ Մենք բարձրել ենք այդ 26 տարիների ընթացքում, երբ որ մեր ազգաբնակությունը չի ավելացել։ Մենք երկու խնդիր ունենք՝ տարածքի խնդիր եւ մեր գենաֆոնդը պահպանելու խնդիր։ Մենք մեծաթիվ ժողովուրդ չենք։ Եվ այսօր այդ երկու խնդիրներ հավասարապես այս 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 թիս հոգերը մեզ համար շատ կարեւոր են, բայց շատ ավելի կարեւոր են շատ ավելի կարևորը մեր գենաֆոնդի, մեր թվականակի, չէ՞, Շիրազը ոնց էր ասում, բազմացեք եւ ուրեմն ապրեք Արարատի փշերին որպես մեծ ժողովուրդ։ Մեր, մեր գենաֆոնդը մաշեցնելու խնդիրը լուծվում։ Ոչ միայն մե, մե, մեր մեր քենսական տարածքը կրճատելու այն մեքենաֆոնդը մաշեցնելու խնդիրա լոծու դրա համար դրա համար եթե մարտը չի տիրապետում այդ հարցին չեր տիրապետում չէ պետի այս փուլում ստանդներ կգար կարեն կարապետյանը կստորագրի այդ փաստաթուղթը ուրեմն Ղարաբաղի հարցին լույս ու կտային կփորձեն համոզել ժողովրդին չեր ստացվի Նիկոլ Փաշինյանը այդ հենքի վրա նոր կվերցներ իշխանությունը հասկանում ենք ինչպես էսօր Սրանք ինչ են ասում։ Սրանք ասում են մենք այս հայտարարության դեմ չենք։ Մենք դեմ չենք։ Մենք պատ պատրաստ բադ, կամ մենք այդ հայտարարությունը, այս համաձայնագիրը, որը ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, կյանքի կոչել вороժ սրբագրումներով։ Բայց Նիկոլ Փաշինյանը դա չի կարող անել։ Իսկ ինչու։ Ինչու։ Ինչու դուք կարող եք անել նա չի կարողանալ եւ եթե դուք ուզում եք արթալացնել ձեր հավակնությունը իշխանության գալու, պետք է պետք է հայտարարեք, որ դուք չեք ընդունում այդ համաձայնագիրը եւ բեկանելու եք այն։ Ժողովուրդը այն իրենց կոմունակիստները, որ դուրս են գալի գալիս փողից, նրանք բոլորիալներ են, նրանք ուշադրություն չեն դարձնում այս դրանց այսպես ասած խորամանկությունների վրա։ Միշտեր Այսօր ճիշտ հակառակն է։ Այսօր Իլխամ Ալիևը ասում է, որ Փաշինյանը անմաս է եղել այդ 7 շրջանները հանձնելու։ Ոչ թե հանձնելու, այդ 6 շրջանները ավիրելու հարցում, հարցում, այո, ավիրելու հարցում անմաս է եղել եւ այդիսկ պատճառով ես նրա հետ փաստորեն նա հրավիրում է հոսակցության։ Ինչու՞ Այ մտածեք ինչու։ Ինչու։ Ես պատասխան եմ այդ հարցին։ Շատ բարձ պատճառով, որտեղ ի խամալի ավարտելա Մգիմոն Մոսկվայի ազդեցիկ բուհերից մեկը, երկու բուհեր կան, Մոսկվայի համարսարանն է եւ Մգիմոն։ Ամենա ամենա բարձր ворակի միջազգային հարաբերությունների մոսկովյան ինստիտուտ նա դիվանագետ նա նաեւ դասավանդել այնտեղ նա շատ լավ հասկանում է այն որ եթե միջնորդների միջնորդների միջոցով ես հարցերը փորձում կարգավորել միջնորդներ միջնորդը միշտ երկու կողմից էլ գինա վերցնում 21-րդ դարում քաղաքականությունը նշանակվում է բիզնեսին շատ դեպքերում։ Իսկ բոլորը կհաստատեն, մեր ունկնդիրները, որ բոլոր բիզնեսմենները խելացի միջնորդներից խուսափում են։ Ինչու՞, որ եթե ու, ցանկացած միջնորդ վերցնում է իր գինը երկու կողմերից։ Երկու կողմերից փորձում է օգտվել։ Ինչու՞ պետք է հարևան ժողովուրդները դժնամացած են դժնամացած չեն, բայց հարևան են, չէ? Ինչու պետք է միջնորդների միջոցով միմյանց մի հետ հարաբերություններ ապրեն։ Դա շատ ավելի դժվար է, քան ուղիղ մեկը մյուսի հետ խոսելով։ Դրա համար նա հրավեր է անում, որ Փաշինյանը ինքս ամար ընդունելի բանակցող է եւ անում է դա, անանում է դա, որbizի խուսափի այս դժնամանքի շարունակությունից որտեվ դա իրան ձեռնտու չի իրանք պարզ ասում են մենք ռոբլեմային դրել այնինչ փաստաթղթով բարათով մերն է այսինքն 26 տարվա մեջ մենք չկարողացանք օրինականացնել ու պատկերացրեք մեկը մյուսի տարածքը վերցնում է բայց փաստաթուղթ չունի այդ մյուսը ի՞նչ անում հա մենք էլ փորձում ոքանի որ փաստաթուղթ ունի ձերքին իսկ այդ փաստաթուղթը ունի ինչու որտեվ ժամանակին մենք ճանաչել ենք այդ զամանները Ահա հիմա այս խնդիրները որ առաջանում են, դա արդեն Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք ՀՇ-ի։ Մենք ճանաչել ենք այդ սա։ Մենք ներկայացրել ենք այս հարցը որպես լգային ինքնորոշման խնդիր։ Բայց հետո ճանաչելով դա, բայց ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը 98 թվականին առաջարկում այդ ազատագրված տարածքները վերադարձնել Ադրբեջանին, որտեղ ինքը շատ լավ գիտեր իր հարած ի վդրա իմաստ։ Ինքը ղելացի մարտա, ինքը շատ պատրաստված աննա վրությունն է։ Դևոն Տերպետրոսյանը։ Ես ասում եմ, դա քննայց ժամանակին իր հետևական քննադատ քննադատողն է, եւ ես ասում եմ, Լևոն Տերպետրոսյանը այդ քննադատությունը ընդունեց եւ 94 թվականին ից հราวիրում էր պետական վերլուծական կենտրոնի ղեկավար։ Լեոնահ Պետրոսյանի միջոցով։ Այդ քննադատությունը ընդունեց։ Իս կնադատությունը կար եւ կնադատություն այս դրա մասին է իմիջայլոց եւ դա ընդունեց Ա, Ա, Լևոն Տեր-Պետրոսյանը դա հաշվի առնելով որը ինքը ճանաչել է այդ զաման այսինքն մենք որը վերապահում չենք անել մենք որ անթամակցեցինք մաքին ուրեմն Ադրբեջանը ճանաչեց մեր զամանները դա դա անհրաժեշտ էլ չէ որովհետեւ մենք հրճակել էինք մես խորտային Հայաստանի իրահաջորդ Բայց մենք հենց ճանաչեցինք Ադրբեջանի սահմանները։ Չնայած Ադրբեջանը իրեն խորտային Ադրբեջանի իրավահաջորդ չէ, չե, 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 մենք չեր հրճակել, մենք շոկտվեցինք Ադրբեջանի այդ սխալից եւ հարցը բարձացրեցինք։ Հարցը բարձրացրել այն մասին, որ այս զամանները գծվել են ո, ո, Ստալինի ձեռքով։ Եվ եթե ստալինականությունը դատապարտվում է, կը նշանակի այս զամանները մենք չպետք է ընդունենք azdvorum շատ հետարքեր բանա այս պատերազմը եւ այս իրավիճակը ստեղծվեց մի ըհ այդպես ասած մի շարք այնպիսի հանգամանքների պայմաններում երբ մենք ռուսաստանի վերնախավի հետ փայլուն հնարավորություններ ունեինք լեզու գտնելու այն առումով որ խորթային հանրապետություններից Բոլոր հիմքերը ունեն այս Ստալինի սահմանագծումից դժգոհ լինելու երկու ժողովուրդ՝ ռուսները եւ հայերը։ Ռուսները փաստորեն Ղազախստանի մի մեծ կտոր, որը բնակեցված էր ռուսներով եւ որտեղ Նազարբայևը բերեց իր մայրաքաղաքը դրեց Աստանան։ Ա Ստալինի ձերքով գծվելներ որպես Ղազախստան ուրեմն այս դոնբաս, ռոնբասը որպես չե խրիմը այլ եւ այլն, այսինքն ես իհարկե մենք Նախիջևան, Ղարաբաղ հասկանում եք, եւ այս պայմաններում երբ երբ մենք խոսելու բոլոր հնարավորությունները ունենանք, մենք չկարողացանք լեզու կտրնել Ռուսաստանյան վերնախավի հետ։ Եվ դա տեղի ունեցավ ոչ թե Նիկոլ Փաշինյանի։ Ես որպես մի մարդ, որը ֆայլուն գիտի այդ խոհանոցը, գիտեք ինչ որովհետև ես այնտեղ գիտական թեզեր եմ պաշտպանել, Պետդումայում աշխատել եմ, աշակել եմ հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման բանաձևը լինելով հարավային կովկասի գծով անդերկովկասի գծով Պետդումայի գլխավոր փորձագետ եւ որպես հրավիրալ մասնագետ։ Շատ լավ գիդեմ այդ խոսանակ։ Ես ասեմ, մենք շատ մեծ հնարավորություններ ունենք։ Օրինակ, այս պայման, օրինակ Սերգ Սարգսյանը նաև հնարավորություն ուներ կանխելու այս պատերազմը իր նախագահական որոք։ Կանխելու եւ 16 թվականի պատերազմը։ Ես ուրեմն 20 թվականի վերջի երկրորդ պատերազմ։ Ինչپس։ Ես իմ ասեմ 16 16 թվականի ապրիլյան իրադարձությունները չասեմ ը պատերած, քարոյա պատերած, լավ։ Ուրեմն, որը իմի ճայլոց շատ ճիշտ բնութագրեց՝ մեր հայտնի լեգենդար կոմանդոս, ասաց՝ դա ռեպետիցիա է։ ը՝ բերետ վայնոյ այն ժամանակ 16 թվականին, որ սա պատերած չէր, էս քարոյա ուրեմն զինված գործողությունների լայնածավալ պատերած չէր, բայց սա նախապատրաստում է լայնածավալ պատերազմի։ Դա ռեպետիցիա է նա նաճար պատերած սխսելու համար այսինքն բոլոր հիմքերը կային որbizy մեր զինվորականությունը լրջանար մեր գեներալները լրջանային եւ բանակի պատասխանատուները եւ անզամբ Սերգեյ Սարկիսյանը որ ին գնահատականով ապականել է այս բանակ, այլասերել է, որովհետեւ բոլոր գեներալներին, սպաներին տալիս էր բիզնեսներ, գեն, գեներալը սպան բիզնես չպտի ունենան։ Նրա միակ горձը պետք է լինի բանակը եւ բանակաշինությունը։ Մանրամատ պատերազմող երկրում դա այլասերումն է նշանակում։ Այդ դղյակաշինությունները, բիզնեսները բանակ այլասերեց Սերս Սարգսյանը, բայց դա թողնենք։ Նա նայվ նա եզակի հնարավորություն ուներ կանխելու դա այն ժամանակ էր երբես առավոտից জেরեโก կանգնած էի ազատության հրապարակում եւ խոսում էի հայը՝ ռուս-թուրքական 21 թվականի մարտի 16-ի պայմանագրի বেকանման անհրաժեշտության մասին եւ որ այդ বেকանման հնարավորությունը հասունացած է երբ երբ որ ստեղծել էինք հանրային ֆրկության ճակատ ես բաղացրել էինք ազատության հրապարակը եւ, և շրջորիա ցույցեր էին կանոն ամեն օր գրեթե ահ շապաթը 1 ես այդ մասին խոսում եի սկսած նոեմբերից երբ խոցեցին ռուսական ինքնաթիռը եւ ծայրահեղ վաթարացան ուրեմն ռուս-թուրքական հարաբերությունները ես аվարտեմ ինքս ծայրահեղ ծայրահեղ մեզ մնալու է 15 գրուպե բայց ես ուզում եմ ձեր նոր ծրագրի մասին ասել այո անպայման բայց ասել ասեմ որbizի մեր ունկնդիներին ծարժ լինի ուրեմն այդ ժամանակ այսինքն 6 ամիս նոեմբերից սկսած ոչ էլ այն պահը երբ Աուրը ման Էրդողանը շ, որոշեց ներեգություն խնդրել եւ Պուտինը որոշեց նրան ֆրկել հայտի իրադարձությունների ժամանակ Թուրքիայում 16 թվականին։ Ուրեմն նոեմբերից երբ խոսվեց Իգնատիռը, ինչեվ ապրիլ մենք ժամանակ ունեն էինք եւ Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի պատասխանատուները, падգամավորները քանիցս դիմել են, որbizի մենք նախաձեռնենք ռուս-թուրքական պայմանագրի բեկանումը։ Եթե այն ժամանակ մենք նախաձեռնեինք այդ գործը, այսինքն՝ պարզապես դիմեինք դաշտային խորհրդին ռուսաստանի, որbizի նրանք վերցնեին ուրեմն այդ հartzը իրենց ուրեմն քննարկման ներքո եւ լույս լույզուն տային, բեկանային այդ համաձայնագիրը նրանք դա պատրաստ էին անել ըստ որում կոմունիստների խմբակցություններ դաշնային խորհրդի դա առաջարկում ինչու դա շատ լավ կլիներ որովհետեւ հենց կոմունիստներն էին դա ստորագրել այսինքն եթե նրանք նրանք դա այդ հարցը բարձացնեին այդ հարցը լուծում կստանাক բացիք բաց թողեցինք այդ մենք ոչ միայն մենք ընդառաջեցդին այն ժամանակ եւ ուրեմն Սերժ Սարկիսյանը իշխանություն էր այս այսօր հրաπαրակում գտնվող այժեր այս 17-ի մեջ եղած հին vosgorները, հա, դաշնակցություն, բարգավաճ Հայաստան եւ այլն համարվում էին նրանց Սեփ Սարգսյանի հաջախորդներ, այսինքն զայնակցում էին նրան։ Դաշնակցությունը ներկայացված էր Ա, ազգային ժողովում դաշնակցությունը կարող էր ազգային ժողովում այդ հարցը բարձացնել դաշնակցությունը կարող էր այդ հարցին հետամուտ լինել Հ, ե, ես ավարավոդից երեքը ասում եի որ ամենահարմար պահն է bekanելու այս ես հոտարություն ունեմ գիտեք ինչու հաջողվեց որ դուման ճանաչեց ցեղասպանությունը պետդումա ռուսաստանը ճանաչեց հատուկ բանաձևով 95 թվականին ապրիլ ամսին այն բանաձևը որ Այ, ես եմ մշակել ինչու որովհետեւ 94 թվականի վերջում ստվել էր ռուս-չեչենական պատերազմը եւ հաട്ടുկ ծառայությունների տվյալներով Թուրքիան ցանկ էր մատակարարում չեչեն գրողայիններին սա է պատճառը ինչու 94 թվականին այդ հարցը բարձացվեց շատ ավելի ցույց տեքստով որը որտեղ չկար հղում ՄԱԿԻ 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 կոնվենցիային ցեղասպանության դատարանման եւ նախապատրաստել էր Յուրի Բարսեգովը։ Ինչու այդ տեքստը նախորդ տարի ճնտուվեց 94-ին, բայց ընդունվեց 95-ին, որտեղ 94 թվականի վերջում սկսվել էր պատերազմը։ Երկրները միշտ միշտ իրենց շահերից ելնելով են արձագանքում փոքր պետությունների խոշոր երկրները, մեծ ծիրությունները փոքր պետությունների հարցադրումներին այսօր էլ այսօր էլ միացյալ նահանգներում ըստ միացյալ նահանգների ղեկավարությունը դժգոհ է որ ռուսաստանը դուրս է դրել ա, ա, դուրս է դրել միացյալ նահանգներին եւ ֆրանսիային մյուս երկու համանախագաներին Ղարաբաղի հիմնարարի կառավարման գործից եւ միակոմանի ստանձնել է միջնորդական առաքելություն այն դեպքում եթե գոլոր փաստաթղթերում ԵԱՀԿ-ի մինչքի խումբը գործում է 90 երեք թվականից բոլոր բոլոր այդ թվականը այսինքն 27 տարիների ընթացքում բոլոր փաստաթղթերում բոլոր փաստաթղթերում նշվում էր որ պետք է հարցի կառկավորումից հետո տարածաշրջան մտնեն եւ խաղաղար առակ, առակելություն իրականացնեն միջազգային ուժերը միջազգային դրա համար դժգոհა մենք այդ դժգոհությունը ես դիմում եմ մեր սփյուռքի հայրենակիցները պետք է օգտագործեն մեր շահերից ելնելով։ Մեր շահերից ելնելով Ռուսաստանին կարողա՞ն դա ձեռնտու չլինի, բայց ահավասիկ տեսեք Մինսկի խմբի համանախագաները, Ֆրանսիայի համանախագան և Ամերիկացի գալիս են տարածաշրջան հանդիպում են Բաքվի, բակ, Բաքվում եւ Երևանում ղեկավարության հետ Ադրբեջանի եւ Հայաստանի։ Ես եւս ուզում են և, հանդիպել Արայիկ Հարությունյանի հետ։ Ա라이 Ղարությունյանը մերժում է նրանց չի հանդիպում։ Սա ինչա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք ինչպես 15 թվականին Սերժի Սարգսյանը ճուզեց օկտվել Ռուսաստանի դժգոհությունից եւ գլուխ բերել, այնպես ինչպես ես արեցի, երբ որ գնացի Մոսկվա եւ աշխատեցի այնտեղ ցեղասպանության ճանաչումը բանաձևը, այստեղ գլուխ բերել այդ տխրահրճակ եւ մեր ազգի համար վերาวորական մենք կունու մեք քուիքը պետք է ունենանք, քանի այդ համաձայնագիրը বেকանված չի։ Մեր անկախությունը կոպեկ չարժեր, եթե այդ համաձայնագիրը պիտի մնան ուժի մեջ։ Մենք yezaki շանս ունենք այն ժամանակ դա բեկանել։ Եթե մենք դրան հասնենք, այնպեսի վիք առաջանալ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեվ։ Այնպեսի խորը վիք առաջանալ, որը ոչ մի իներախությունով Էրդողանը չեր կարողանալ ու հաղթահարել։ Ինչպես հաղթահարեց այդ ներերախություն կեղծավոր ներախությունով Բայց հետո, հետո առանց հետևանքների տապալեցին ռուսական ուղաթիրը Հայաստանի հանրապետության տարածքում։ Պան Հովանյան, մենք գովազդի элչին կախ հիմա դուրս գալ, 6 րոպե եմ ունում, ես ես կխնդրեմ գոնե կարճ, ես գիտեմ որ դուք ծրագիր եք մշակել։ Ես գիտեմ, որ լույզումների ծրագիր եք մշակել։ Այո, լույզումների ծրագիր։ Մենք ցավոք այս պատերազմից հետո շատ անթատ վերլույզում ենք, թե ինչու եղավ, ինչպես եղավ, ավելի շատ ժամանակ ծախսեցինք այսօր ցավոք սրտի, բայց շատ կարևոր եմ համարում լսել ձեզ, ձեր նոր ծրագիրը։ Կոնե կարչ համառոտ ներկայացրեք, հետո ես եւս մեկ անգամ կհ հրավիրեմ ավելի մանրամասն։ Այսինքն ուրեմն ես դիմում եմ մեր սփյուռքի հայրենակիցներին եւ իսկապես մենք պետք է այսօր ոչ թե կենտրոնանանք այս ճղճիմ անիմաստ ինքնահոշոտում հիացնելով որովհետեւ ոչ թե դե Նիկոլ Փաշինյանին են դրանք հոշոտում, այլ մեր ժողովրդին են հոշոտում։ <coughs> Հասկանում եք այսօր մեր ժողովրդն ա ցանր վիճակում, այսօր պետք է այս վիճակից դուրս գանք։ ա, Այո, մեր միակ փրկությունը այսօր լռելայն նախ եւ առաջ մենք պետք է ամեն ինչ անենք, որբիզի այս խաղաղությունը երկարի։ Մենք պետք է դասեր քաղենք ն դասեր քաղենք նաեւ Ադրբեջանի հաջողությունից։ 26 տարի նրանք նախապատրաստվել են։ 10 հատված, որ մենք մեզ 26 տարի չհանջվի նախապատրաստվելու համար, որբիզ վերադարձնենք այն ինչ կորցրել են այսօր, բայց այն ինչ կորցրել են, մենք կարող ենք վերադարձնել, եթե իսկապես իրականացվի ազգբանակ։ Ազգբանակ ծրագիրը, բայց ոչ թե ղարկախոսների։ Ոչ թե այն այնեժանագին ձևով, երբ որ 16 թվականի այդ քարոռիապատերազմից հետո Վիգեն Սարգսյանը հրճակեց այդ ծրագիրը, իսկ այդ հրճակեց այդ լոզունգը։ ղարկախոս։ Բայց ամենից զ համանապակվեց 1000 դրամ յուրաքանչյուր քաղաքացու աշխատավարձից՝ իհոկուտ բանակի եւ այդ գումարները ինչպես են ծածվել մենք արդեն հասկանում ենք ելնելով այս արդյունքներից ազ բանակը պետք է միสุ արուն ստանա դրա համար մենք պետք է գնանք արտահերտ ընտրությունների ը մենք պետք է նորընտիր ազգային ժողովին στανնենք համանադիր ժողովի partakanությունները այսինքն կուսակցությունների յուրաքանչյուրը պետք է առաջարկի իր ճամանած, որտեղ այս մեր իրավիճակի պատճառը այդ կերծված ճամանադրություններ, որի միջոցով Սերսարքիսյանը փորձեց ուրեմն ժամանակ շահել գայում եւ ո, խաղաց այն խաղը, որը խաղաց եւ որը բերեց այս պատերազմին։ Չմանրամասնեմ դրա մասին խոսվելը բազմից։ ը եւ այստեղ է որ պետք է ճամանադիր ժողովի կarczավիճակով ոչտվի նորընտիր ազգային ժողովը եւ ինտերռշավի ընդհանուր յուրաքանչյուր քաղաքական ուժ պետք է ներկայացնի ճամանադրության իր նախագից այսինքն ժողովուրդը կքվի արկի եւ այդ ուժի օկտին եւ այն ճամանադրության նախագծի որ այդ ուժը առաջարկում է սա ընտրություններին կտա գաղափարական ծրագրային հարցադրումների առաջ քաշման բնույթ մյուս կողմից այն ծիծաղելի ը ուրեմն հանձնաժողովը որը ստեղծել են նախովա ովա՞ զេស իրամկտվել հանձնաժողով ստեղծել հանձնաժողով սոմանադրությունը ընդունել ոճ ոճ դա չպետք է այդպես լինի դուք եթե դեմոկրատներ եք այդ հանձնաժողովը չարգում եք եւ գնում եք այս ճանապարով որը քաղաքագետների միությունը առաջարկում է երկրորդը մենք անձամբ առաջարկելու ենք մեր սոմանադրության նախագիծը որը ընդդադրում է անցում երկբալատանի խորհդարանը երկբալատանի խորհրդարանը Վերին պալատը պետք է, ներկայատվերին պալատում պետք է ներկայացված լինեն բոլոր համայնքները։ Որտեւ երբ որ մենք ասում ենք այ, եւ այդ վերին պալատը պետք է ստեղծի, այդ ազգ բանակ, այդ ազգ բանակ։ Ահա։ Ազգ բանակը, երբ որ մենք ասում ենք ազգ բանակ, մենք ինչի նկատի ունենք, երբ որ ասում ենք ազգ։ Ազգ բանակը դա նշանակում է, որ մեր ազգը էքստերիտorial բանակ պետք է լինի դա։ Մեր ազգը էքստերիտorial ազգը ը ուրեմն մեր ազգը պետք է ուրեմն մասնակից լինի դառնա բանակ բոլոր իր հատվածներով դրա համար վերին պալատը պետք է բանակցություններ սկսի ապա լինելով կազմավորված լինելով կազմավորված բոլոր համայնքների ներկայացուցիչներից պետք է բանակցություններ պետք է բանակցություններ սկսի Ա ուրեմն առաջի հերթին Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ Միացյալ Նահանգներում 1 միլիոնից ավելի հայ կա, Ֆրանսիայում քես միլիոն, պետք է ստեղծվի Միացյալ Նահանգների բանակ բանակի կազմում հայկական կորպուս մոտավորապես 10000 հայկական կորպուս Ֆրանսիայի mm -hmm. եւ մեր ճամանները պետք է պաշտպանենք նաեւ այդ կորպուսների միջոցով Այսինքն մենք մեր անվտանգությունը խոցելի է։ Հասկանում եք, այսօր այն մարոկյան ասում է երկրորդ բազան դնենք։ Այս մի բազան երաշխավորում է մեզ, չէ՞, երաշխավորում է մեր զանգաների անվտանգությունը, մեր անվտանգությունը։ Ոչ, ոչ չի երաշխավորում, որտեվ խփեցին եւ Վարդենիսին եւ Կապանին։ Գիտեք, նայես ռուսական վերթալոթ գործա։ Հասկանում եք, մենք մեր ուժերով պետք է կարողանանք մյուս կողմից Մենք այսօր դա արդեն հրատապ խնդիր է եւ դրա մասին երիտես ես խոսեմ իմ հաջորդ ելույթում չենք հասնում ժամանակ չկա։ Մենք երկարաձգ ենք հիմա ժամանակը։ Բան Հովանոսյան, քանի որ ես կարեւոր եմ համարում այն, ի դուք ասում եք, եթե կարելի մեկ պահ ես հայտարարություն անեմ հերոստադիտողներին եւ մենք շարունակենք, ասելի հերոստադիտողներ ցավում եմ իհարկե, որ Զանգեր չընթունեցի, Զանգերը շատ են մենք շարունակում ենք մեր այս հանդիպումը պարոն Հովանեսյանի հետ մեր YouTube-յան եւ Facebook-յան ալիքներով ուղիթեերով եթե կարող եք միացեք եւ շարունակեք դիտել մեզ իսկ ABC Հերոստան գերության հերոստադիտողներին ես հրաժեշտ եմ տալիս հիշեցնում եմ որ մեր հյուրն է քաղաքագիտության դոկտոր հայաստանի քաղաքագետների միության նախագահ մայակ հովանեսյանը ուսուցիչը մեր գայանե արաքելանը լավ եղեք և շարունակում ենք մեր հաղորդումը։ Պարոն Հովանեսյան, կարևոր ենք համարում իհարկե այն ամենը ինչ դուք ասում եք եւ լսում ենք ձեզ ուշադրությամբ։ Ուրեմն ը մեր ծրագիրը հետ ենթադրում է ը ահավ ASCII այդ պիսի այդ յեղանակով ընտրությունների անցկացումը, բացի դրանից խոսքը խոսքը պետք է գնա 4-րդ հանրապետության ստեղծման մասին, որտեղ այն քաղաքական վերնախավը, այս մեր պարտությունը եւ այսօրվա վիճակը մեր քաղաքական վերնախավի սնանկության հետեւանքն է։ Պատերազմի ժամանակաշրջանում ես ֆակտոր EM-ին մի հartzazruts եմ տվել, որից հետո արևիկը մտեցավ ինձ ասեց, այնտեղ դուք ասում եք որ այս պատերազմը սկսվեց եւ այս պատերազմի ուրեմն իհայտ գալը մեր քաղաքական վերնախավի նախորդ 30 տարիների ընթացքում ձևավորված քաղաքական վերնախավի կատարյալ տնակության հետեւանքն է։ Դե հիմա ասում եմ արտակարգ իրավիճակի պայմաններ են պատերազմը գնում, եկեք դա հանենք եւ հանեցի։ Բայց ես անժամանակ chnayats արտուրոն հովանեսյանը իր ելույթները ունենում էր ես տես տեսա ես տեսնում եի որ այդ պատերազմի սկիզբ մեզ համար անակնկալ է իսկ քաղաքական վերնախավը որը չի կարողանում ուրեմն հասկանալ այդ պատերազմի սկի առաջացման վտանգը եւ չ եւ պատրաստ չի լինում այդ պահին երբ որ պատերազմը սկսվում այս դրա ապացույցայիններ որ առաջուտ 15 րոպեներին մենք մեր az 60 ժերի աստորեն քեսը քեսին կործրեցինք ուրեմն այդ այդ քաղաքական վերնախավցնան կա բայց ոչ մի այն դրա համար այլ սնան կա հենց նրա համար որ մենք չկարողացանք մեր առավելությունները օգտագործել մենք չկարողացանք մենք ընդամենը մեզ համար աշկբանակ այդ ճիշտ ուրեմն ղարկախոս մնաց ղարկախոս մնաց արկախոս, արկախոսի վիճակում։ Իսկ այն ապաշտպանության նախարարը, որ այդ արկախոսը նախкинуմ Սերսարքսյանի աշ, աշխատակազմի ղեկավարը, Միգեն Սարգսյանը, որ այդ արկախոսը առաջ քաշեց, դա արեց ընտանգը սահմանելու համար լրացուցիչ չարք, հարկատեսակ 1000 դրամ յուրաքանչյուրից եւ իր պաշտոնավարությունից անմիջապես հետո հայտնվեց արտերկրում։ Հայտնվեց արտերկրում։ Հասկանում եք եւ այսօր այսօր մտադիր են դի վերադառնալ երկիր եւ տեր կանգնել իր այդ առաջ քաշած տակաքոսին։ Պանոսյան, ստորին պալատը ինչով պետք է զարգանա։ Ստորին պալատը պետք է զարգվի օրենսդրական գործներությամբ, վերին պալատը, որը պետք է կազմավորված լինի համայնքների կողմից նշանակված սենատորներից, համայնքների կողմից նշանակված, ճիշտ եմ։ Համայնքների لیاقتար վստահությունը վայլող, թե դա կարվի այնտեղ ընտրություն կազմակերպելով, թե կարվի պարզապես պատասխանատու մարմինների միջոցով, որոնք նշանակում են, թողյալ համայնքի ընտրված պատասխանատուան ավելի շուտ դա այդպես պետք է, ասեմ։ Ոսակցական պատկանելություն մասին։ Ոսակցական, ուրեմն, ուսակցական կարևոր է անրաժեշտը դրանց հետ զբաղվում։ Ոսակցական ոչ, ուսակցական պատկանելությունը ուրեմն դա ուսակցությունները գործում են երկրում արդ երկրում կուսակցական սկզբունքով չէ որ դա մեծամասն համայնքների մասին հիմատներ ներկայացուցիչները պետք է անպայման կուսակցության անդամ լինեն, թե ձեր համայնքի բացառապես ոչ, բացառապես դրանք պետք է ոչ թե կուսակցություններ, կուսակցությունների ներկայացուցիչներ լինեն, եթե կուսակցության անդամ են դա դրան ոչ չի խանգարում, բայց դա չի կարևորը։ Իհարկե այդտեղ կուսակցական ֆրակցիաներ չպետք է լինեն վերին պալատում կուսակցական ֆրակցիաներ չպետք է լինեն այնտեղ միայն համայնքային ներկայացածություն այսինքն համայնքը համայնքը եթե վստահում է այդ մարդուն ցանկալի կլինի իհարկե կազմակերպել լայն քննարկում ընտրություն այսօր դժնարավորությունները մեծ են կարելի է ինտերնետը օգտագործել ըը ուրեմն այդ այդ եղանակով ընտրություն կազմակերպեն, բայց անպայման պետք է դրանք լինեն, դրանք լինեն մայորիտար ըհա մեծամասնական ինտերակարքով ընտրված եւ ոչ կուսակցական համամասնությունների ապահովման։ Այս դորում այդտեղ պետք է ներկայացվի, թե Ջավախքի համայնքը, թե բոլոր համայնքները, բոլոր փոշոր համայնքները պետք է ներկայացված լինեն։ Ես ասել է Արցախը եւս պետք է։ Անպայման Արցախը եւս պետք է ներկայացվի։ Սփյուռքը ես նորից հարցնում։ Սփյուռքը, Ռուսաստանը։ Իսկ սկզբունքով Սփյուռքը։ Ռուսաստանյան սփյուռքը։ Հասկանալի է։ Ես ասում եմ, համամասնություններ պետք է սահմանվեն ըստ թվականակի։ Արցախը նրանք տեղ պետք է ունենան։ Նրանք վերին պալատը, վերին պալատը պետք է զբաղվի, վերին պալատը պետք է զբաղպանություն, ազգային անվտանգություն ը ուրեմն դեսպաններին պետք է նշանակվի միացյալ նահանգներում փայլուն ավանդույթ քաղաքական ավանդույթ, որը ամրագրված է նաև օրենսդրորեն։ դեսպանները առանց parlament-ուն հավանության արժանանալու չեն կարող նշանակվել։ հեղափոխությունից հետո իշխանափոխությունից հետո ո՞ր դեսպաննա փոխվեց։ Մինչեւ հիմա հենա միած նայենք, տեսնենք այդ դեսպանները ինչով են զբաղվել ո՞վ է դրա մասին պատասխան մեկը մյուսին մտ ու դրանտ համ պայման պետք է ամեն հարցին հետագայում կանտրադառնանք հիմա ես ամբողջ կոնցեպտն եմ ուզում որ ուրեմն ուրեմն ստորին պալատը պետք է զբավի օրենսդրական կորդնեյությամ միմիայն օրենսդրական ստորին պալատը պետք է զբավի օրենսդրական եւ պետք է ձեւավորվի 100%-անոց համամասնական ինտերակցիա։ Վերին պալատը պետք է ձևավորվի 100%-անոց մեծամասնական ինտերակցիա։ Վերին պալատի գոյությունը կապահովի մեր պետության yezaki բնույթը աշխարի պետությունների քարտեզում։ Այսինքն մեր պետությունը դառնում է էքստերիտorial իշխանություն։ Էքստերիտorial Էք մեր իշխանությունը դառնում է էքստերիտorial իշխանություն եւ ըհա ասիկ վերին պալատը զբաղվելով անվտանգության ըհա ապահովման խնդիրներով որը ման առանց վերին պալատի սա ամեն ինչ ս համանadrորեն պետք է ամրագրվի առանց վերին պալատի համաձայնության որով է դեսպան չի կարող նշանակվել վերին պալատը նամակների խորուրդը տեսնու՞մ եք հիմա ինչ վիճակա համայնքները չեն ընդունում այնա Գերմանիայի համայնքը դեսպանին չի ընդունում ինչ ասելն կամ չատերը ռուսաստանի համայնքում ռուսաստանում ինչա տիրում է դա ուրեմն քանի որ այդ իրավիճակ չի առաջանա այսինքն արդեն դեսպանները լիազորված կլինեն ապահովելու օրգանական միասնությունը պետության եւ համայնքների միջեւ համայն հայության մարմնի ամբողջականությունը ամբողջականությունը եւ բոլոր հատվածների ներդաշնակությունը հայության բոլոր հատվածների ներդաշնակությունը եւ ներդաշնակ ճիքերը եւ ժանկերը ապահովելու մեր երկրի անվտանգությունը մեր ասամանների անվտանգ եւ ահավասիկ վերին պալատը պետք է նախաձեռնի բանակցություններ միացյալ նահանգների հետ ֆրանսիայի հետ ռուսաստանի իշխանությունների հետ վերին պալատի նախագան այդ առակելությունը պետք է ունենա կազմակերպելու այդ բանակշու որբիզի այդ երկրների մեծ դաշտակից երկրներ են որովհետև այնտեղ ապրում են մեր հայ մարդիկ մեր հայտնակից ուրեմն նրանք դաշտակից են դաշտակից են եւ մեծ մեծ եւ բոլոր այդ երկրների ռեկավարությունները ընդունում են այն մեծ ներդրումը որը ունի ունի հայությունը այդ երկրների տնտեսական քաղաքական մտաոր զարգացման մեջ գործում ուրեմն ը սա բանակցություններջ բանակցությունները անուանյան ես հարց տվեցի արդորս նախարարության հետ ինչպես են նրանք աշխատել միասին համաձայն արդորս համաձայնեցված աշխատելու են որովհետեւ արդորս նախարարի տեխնացությունը նույնպես պետք է անպայման վերին պալատը ներկայացակի 100%-ով արտաքին հարաբերությունները արտաքին մեր տեսնու՞մ եք ինչ դժբախտ վիճակ է ստեղծվել էս երկրում մեր երկրում որսնե վաղուց արտաքին խնդիրները անվտանգության մղվել են հետին պլան։ Այսօր էլ, այսօր էլ մենք տեսնում ենք իջի վիճակը։ Ներ քաղաքական այս կլանվացությունը պայքարով մեկը մյուսի դեմ։ Ահա։ Այդ հոշոտման մեկը մյուսին հոշոտելու այդ ուրեմն այդ զարհուրելի Մոլուցքը գերակշռում է եւ կուրացրել է մարդկանց տեսնելու ազգային անվտանգության խնդիրները եւ դա ելեց այս պատերազմում մեր պարտության։ Սա 5 խումբ եմ մնում եւ խնդիրները։ Մի 5 խումբ ուրեմն ես շարունակեմ։ Վերին պալատը բանակցությունները վարում, որbizի միացյալ նաանգների, այսինքն կարող է ասպես լինել ն հա ես naeus պետք է մեր բանակը լինի պայմանագրային հիմունքներով պայմանագրային մեր բանակը լինի պայմանագրային ինչ վերաբերվում է այն կորպուսներին որով գիտեք պատերազմի ժամանակ ես կարդում էի Facebook-ում տարբեր մ articles գրում էին որ հա հայերը ուզում են որ ռուսները իրենց համար զոհվեն ռուսները իրենց հայրենիքը պաշտպանան մեր երեսով էին տալի այն որոշ մարդկանց կարճատես պատկերացումը որ ռուսները կգան եւ խոշնդոտեն Թուրքիայի միջամտությունը Թուրքիայի օժանդակությունը ուրեմն օժանդակությունը Ադրբեջանի եւ մասնակցությունը Փաստորեն Թուրքիայի կողմից ձևավորված միջազգային ԱՀԲԿիշների կոալիցիայի հետ միասին մասնակցությունը Մերդեմ պատերազմի մենք կռվել ենք կոալիցիայի դեմ Եվ մեր երեսով էին տալիս, որ ահա հայերը դժգոհ են Ռուսաստանից, որովհետև, որովհետև ակնկալում էին, որ, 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 որ ռուսները իրենց համար կզոհեն, իրենց երկիրը կպաշտպանեն եւ այլն, միջդեռ ռուսները պարտավոր չեն իրենց համար կռվել եւ զոհվել։ Այո, ճիշտ ու է։ Ուրեմն, ը գուցե այդպես։ Չնայած մենք կռվել ենք, զոհվել ենք հայինական մեծ patriotizmi երկրորդ թամաշկարային դեմ տանուշ հայրենիքի այո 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 ամեն ամեն դեպքում ամեն դեպքում այո ի՞նչ եք ասում ընդանուր հայրենիքի այս իրենց հարցադրումներն են նույնպես հարցադրումներ հասկանալի են ի՞նչ վերաբերում է մեզ մենք պետք է մտածենք մեր սեփական ուժերը որովհետեւ այսօր մենք աստորեն կործրել ենք մեր ինքնիշանությունը պրոֆեսիոնալ բանակ այսինքն պրոֆեսիոնալ բանակ ուրեմն միացյալ նահանգների բանակի կազմում այդսպիսի կորպուսի ձևավորում, որով 5 տարի ժամանակ ունենք մենք դրա համար։ Որովհետև ոչ ոք այսօր Ռուսաստանը այնքան վիճակում է, որ մենք ոչ ոք չեր կարող ենթադրել, որ Բելարուսում կլինեն այսպիսի իրադարձություններ։ Եթե Ռուսաստանում նման իրադարձություններ լինեն, ոչ ոք չի կարող երաշխավորել։ Ռուսաստանը փոխում ենք, թե չէ, կներեք երեգերոպս։ Այս պահին նորից այդ իրավիճակի չի օգտտվի մեր ոսոխը։ Ինչ ենք անում, պարոն Հովանսյան։ Ուրեմն, սա Երկբալատանի խորթարան, պրոֆեսիոնալ բանակ։ Պրոֆեսիոնալ բանակ, ուրեմն ազգ բանակ դա ընդհանրում է ազգի, ազգի լիարժեք մասնակցությունը երկրի պաշտպանության, իսկ դա հնարավոր է իրականացնել, եթե բանակցուներ լինեն եւ Ռուսաստանում ռուսական բանակի կազմում ստեղծվի կորպուս ուրեմն 10000 կարող են որը մնա կա 10000 ուրեմն զինվորականներից բաղկացած պրոֆեսիոնալ ծախսերի կեսը հնարավոր է հենց համայնքը վերցնի իր վրա այսինքն համայնքային միջոցների աշխատավարձի իսկ կեսը տվյալ պետությունը որտեղ իր դրոշով են գործելու բայց ասենք այն Արցախում չէ կամ մեր ցամանների վրա ըը ռուսաստանի դրոշի ներքո ծառայելու են ծառայելու այդ կորպուսը, այդ հայկական կորպուսը։ Հայր, որbiz ռուսները չզոհեն, որbiz ռուսները դժվարություն չունենան։ Նույնը ամերիկացիները, նույնը ֆրանսիացիները։ Դա հնարավոր է անել։ Դրան պետք է հասնենք 5 տարիների ընթացքում։ 5 տարիների ընթացքում, ուրեմն այստեղ պետք է լինեն մեր անվտանգությունը պետք է ապահովեն, երաշխավորեն Մինսկի խմբի համանախագահա երկրների ազգային սկզբունքով ձևավորված կորպուսները հայերից բաղկացած 100% ով հայերից բաղկացած։ Այստեղ պետք է իրականացնեն իրենց առակելությունը, անվտանգությունը ապահովել, որտեղ Մինսկի ք�մբի համանախագանները պարտավորվել էին եւ ք, դա միան որբիզի կողմերին դրթեն, որ նրանք խուսափեն պատերազմից կողմերից մեկը հարցակվեց Հայաստանի Հանրապետության վրա։ Դա բոլորը ընդունում են, բայց առ այսօր չի դատապարտվել այդ ագրեսիան։ Այսօր սանկցիաներ են կիրառվում Ադրբեջան, Թուրքիայի դեմ Ա, Ռուսաստանի զենք ծախելու համար, վաչ, ֆ, չէ, Ռուսաստանի զենքը գնելու համար սանկցիաներ են կիրառվում եւ Հունաստանի ուրեմն տարածքային ամբողջականության ներքո գտնվում շլեվը փորձելու շահագործելու դիմ համար սանկցիաներ են սահմանվում բայց ոչ բայ, երբ որ թվարկում են այդ պատճառները սանկցիաների չի ասվում որ նաև հարավային կովկասում ագրեսիայի մասնակից դառնալը քաղաքական գնահատականի խնդիր է կտեսնեմ քաղաքական գնահատականի խնդիր կա Սանկցիաները, երբ որ թվարկվում են Թուրքիայի դեմ, պատճառները սանկցիաների պետք է երեք պատճառ լնի, ոչ թե միջերկրական ծովում Թուրքիայի էքսպանսիոնիստական նկատումների պատճառով եւ Ռուսաստանից լինելով ՆԱՏՕ-ի անդամ զենք գնելու պատճառով, այլ նաեւ եւ գութսի առաջի հերթին հարավային Կովկասում որը հայ, հայաստանի դեմ եւ հայ ժողովրդի դեմ գործած վոչ, ոչիրի պատճառով այսօրվա քաղաքական իշխանությունը մեր ներքին իշխանությունները ոնցորթե է այդ ուղությամբ չեն աշխատում։ Այդ ուղությամբ մեր իշխանությունները այսօր զբաղված են զսպելու հարցով, այս այսօր իրենց այսինքն այսօր մենք հայտնվել ենք մի զարհուրելի վիճակում, երբ որ այս երկրի իրական խնդիրներում, խնդիրներով զբաղվող չկա, որովհետև թե այս 17-ը հրաπαրակում, թե ուրեմն այս իշխանական թևը, ես գիտեք մի բան ասեմ։ Ես ակնկալում եմ, որ դաշնակցության մեջ կգտնվի մի նոր Հովանես Քաջազնունի։ Մի նոր Հովանես Քաջազնունի դաշնակցության մեջ կգտնվի, որը կասի, որ մտակա տարիներին դաշնակցությունը Հայաստանի Հանրապետությունում անելիկ ճունի։ Այնինչպես, որտեվ այսօր շատ նման է իրավիճակը այն իրավիճակին, որը ստեղծվեց մեզանոմ մեր մոտ, երբ Քաջազնունին ստիպված էր արտաբերել այդ հիտնի բանաձևը եւ ճիշտ կլինի, եթե այսօր դաշնակցությունը լծվի համայնքային աշխատանքների մեջ, որտեղ այս փ <li>փ <li>դաշնակցությունը ի՞նչ չի, չի կարողանում գտնել, դաշնակցությունը չհասկացավ մի բան, գալով երկիր, չհասկացավ մի բան, որ եթե հակաթուրքականությունը այդ ռոպագանդիստական ես կասեի, խարոշչության մակարդակով դերին էր այն ժամանակ երբ երբ եր, եր, Հայաստանի Հանրապետությունը չէր կարող հանդիսանալ որտեգոյցուն չուներ որպես անկախ պետություն մեր ազգապահպանության կրվանը այն ժամանակ արդարացված էր դա որտեւ այդ հակաթուրքական քարոշությունը նպաստում էր հայապահպանության գործին բայց նոր պայմաններում երբ ստեղծվեց անկախ Հայաստանի Հանրապետությունը այլևս մենք այդ հակաթուրքական քարոշության կարիք չունենք։ դե, Մենք, մենք, մենք արդեն ունենք մի շատ կարևոր կրվան։ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության կայացումը, Հայաստանի Հանրապետության գոյությունը, անկախ Հայաստանի ամբարապնդումը, հասկանում եք, դա արդեն կարևոր։ Եվ ահավասիկ մենք պետք է Անց, անցում կատարենք այ այդ մեր հիմա առաջարկվող ծրագրի իրականացման։ Իսկ այդ ծրագիրը ես առաջարկել եմ 2007 թվականին, 2007 թվականին այդ ծրագիրը Երբալատանի խորտարանին անցնելու ես առաջարկել եմ 2007 թվական։ Սերժ Սարգսյանին համոզել եմ, որbizի նա այդ ծրագիրը ընդունի։ Ուրեմն, ավարտում ենք արդեն։ Պարզ ասեմ, ուրեմն սա շատ կարևոր նախապայման է որտեվ այնինչ առաջարկումա Մարուկյանը հյուսելոց ես մի, հան, մի հարցի վրա աշադրություն ուշադր, է հրավիրել mm -hmm. Մարուկյանը Մոսկվայից վերադարձավ եւ երկու առաջարկություն ավեց Մեկ է դ базаի ստեղծումը mm -hmm. երկրորդ ծոնիկը mm -hmm. որը մեր անվտանգությունը չի ամրապնդելու իմացեք մեր անվտանգությունը կարող է ամրապնդել միայն այսոր ը հա ադրբեջանի հետ ուղիղ դիալոգը եւ միմյանց հասկանալու որովհետեւ նրանք էին շահագրգռված որպես ուղիղ դիալոգ ունենան համսի 16-ին ինձ այդ որ հարցազրույց տպեցին ըհը եւ որ ես դրանից հետո էլ եւ որ ես իրենց կոճարեցի այդ ուրեմն ռազմագերիներին ազատել ռազմագերինին հանձնել մեզ եւ նրանք հանձնելին դա էլ էր ճիշտ հասկանու եք դա ժեստեր դրանից հետո Եշրորդ Մարուկյանը հա այսինքն Մարուկյանը երբ որ գնաց Մոսկվա եւ այդ բազայի վերադարձավ այնտեղ բազայի նա նաեւ մի բան ասեց ասեց պետք է մենք հասնենք համանդրական փոփոխությունների միջոցով հասնենք նրան որ բիզի սփյուրքին հա իմիջայլոց այդ երկխաղակացիները կարող են ընտրվել վերին պալատ եթե լասը որ երկխաղակացիները հնարավորություն ստանան նշանակվելու նախարարներ եւ այլն հիմա երկխաղակացիները որտեղ են ավելի շատ ռուսաստան ռուսաստանում ուրեմն նա մոսկվայից եկավ եւ այդ առաջարկությունը անում է じゃ ինչու Մոսկվայից եկավ երկու բազան։ Դա եր, լասիկ եւ ավարտում են։ Ուրեմն Մոսկվայում կա այն պատկերացումը, որ ինչպես խորթային միության նորոգ, եւ որ բոլոր պաշտոնյաները մինչեւ նշանակումը մինիստր կամ կենդկոմի բաժնի, բաժնի վարիչ, բաժնի վարիչ տեղակալ գնում էին հաստատման Մոսկվա, այսօրել այսօրել մի իրավիճակա, երբ պետք է ստեղծվեն նախապայմաններ, որպեսզի այնտեղից նշանակվեն, ուղիղ նշանակվեն առանց որևէ խոչընդոտի առանց որևէ խոչընդոտ։ Այդ խոչընդոտը հաննելու խնդիր կա, որով Ռուսաստանն մտահոգված են, որ հայերը այս իրավիճակը չեն մարսելու, երբ որ իրենց այցի գորուսներ ունեցան, եւ երբ որ հենց Ադրբեջանում էլ ընդունում են, որ մենք պարտվեցինք, ի՞նչ են ասում։ Մենք առաջի պատերազմը պարտվեցինք, որով ռուսները հայերին նոկնում։ Այս անգամ մենք հաղթեցինք, որով ռուսները հայերին մեզ օկնեցին։ Նու ռուսները չեն օգնել իրancs, ռուսները պարզապես մեծ շոկնել եւ մեծ շոկնելով օկնել են իրանց իսկ իրենք ապավինել են Թուրքիայի օգնության։ Հասկանում եք, ինքն իրենք կարիք չունեին որպեսզի ռուսները իրանց օգնեին։ Իրան կողնական ունեին, մենք օկնական չունեինք, բացի ռուսներից։ Էսել ասեմ, երկրորդն էլ ասեմ, որի վրա ուշադրություն չենք դարձրել։ Այսօր վեհապար հայրապետը պետք է անմիջապես հանդիպի Ադրբեջանի հոգեվար առջևորդի հետ։ Ես ներգրավի ոչ թե Փաշինյանի դեմ պայքարում, այլ մեր հայրենակիցների հարցերի ռուսման գործում։ Որպես քրիստոդիա առաջնորդ։ Եվ ճիշտ կլիներ, եթե նա նախաձեռնությամբ անդեցար, որbizի սկո 3 օրերը երկու երկրներով նույն օրերը եւ իրենք մյասին սկային։ Ինչու՞, որովհետեւ այսօր շատ կարեւոր է մեզ համար քաղաքացունը մեր բանակը ի վիճակի չէ, մեր ցամանները, ցամանների ան ուրեմն այսօր ապահովել եւ այսօր մենք միայն հագիս պայմաններով կարող ենք կարող ենք իրականացնել այն ծրագիրը, որը մենք առաջարկելու ենք եւ նաեւ վերջում հայտարարեմ, որ Հայաստանի քաղաքացիետների միությունը նոր տարվա սկզբից սկսելու է ը ուրեմն իր գործնեությունը հարաբարական լսումները հետեւյալ հարցով այս ծրագրի ներկայացում քաղաքական ուժերին այս ծրագրի շուրջ համախմբելու գործնեությունը դուք եւ միասնության միասնական շտաբի ստեղծում է այդ գործնեության ընտադրում որbizի ստեղծվի երրորդ ուժ նրանք ովք այն ուժերից որոնք կարևորում են ոչ թե ներքին դեմակայությունները, ներքին իշխանության համար պայքար, այլ մեր երկրի անվտանգության, մեր երկրի մարդունակության, մեր երկրի ինքնիշխանության ապահովման խնդիրներ, այդ ուժերը, որոնք մերժում են այս դեր քաղաքական դեմակայությունը, համարում են դա կործանարար, պետք է համախմբվեն, կհամախմբվեն մեր փորձագիտական, քաղաքագիտական հարթակի վրա այ քաղաքագետների միությունը սկսելույի այդ ծրագրի արդեն պրակտիկ, մեր ծրագրի, այսպես ասած, ներկայացման եւ նաեւ այդ ծրագրի կազմակերպական, իրականացման կազմակերպական հենքը ապահովելու ուղությամբ համապատասխան հրապարակային աշխատանքներ։ Այսինքն կարելի ասել, որ զուգահեռ քաղաքական շարժումը նախաթեվում։ Դա կարելի է այդպես։ Նախաթեվում է այն, նախաթեվում է այն ուժերի համախմբումը որոնք գտնում են, որ պետք է անցկացվեն արտահերթ խորհարանական ընտրություններ, որ այդ արտահերթ խորհարանական ընտրությունների արդյունքում ընտրված ազգային ժողովը պետք է ստանձնի ճամանադիր ժողովի ղեկավիճակ եւ առաջնահերթ կարգով լծվի, հենց առաջի հարցը լծվի նոր ճամանադրության մշակման եւ ընդունման գործին, ընդունման, ընդունման գործին այը մա դա արդեն կքննարկենք հանրակրվեի միջոցով թե քանի որ ընտրությունները ելել ժամանադիր ժողովա ժամանադիր ժողովի լիազորության միջոցովա չէ միացյալ նանգներում ո՞նց է անդունվել ժամանադրությունը հանրակրվեջուն դուվել սահորտային ավանդույթա ըհամանադիր ժողովի միջոցով է անդունվել Ես խոստանում եմ մյուս շաբաթ շատ-շատ շնորհակալություն 1 ժամ 20-21 րոպե մենք այսօր զրուցեցինք։ Ձեզ այդ ժամանակը միշտ չի հերիքում։ Ներող յեղեք, որ ես ավտոքարող yes, ժամանակն yes, եմ նշում, որովհետեւ համանախակված yes. ենք եւ եթերաժամով մենք մյուս շաբաթան պայման խոստանում եմ եւ հրավիրում եմ ձեզ ընդհանրում եմ, եմ, որ, որ չեք հրաժարվի։ Մեկ անգամ եւս այս թեմաների շուրջ, այսինքն ձեր ներկայացված ծրագրի շուրջ եւ ձեր այդ հայտարարության կոչին կանդրադառնանք, իսկ այժմ հրաշեշտ տանկ ձեզ։ Լրակալություն ձեզել հրավերի համար։ Այո, serial դուներ ներող։ Ձգվա, ձգվա ծրագիր ներկ, ներկայացնելը հաշված րոպեների ընթացքում։ Մենք դրան ուրեմն առանձին հաղորդում կներկայացնենք։ Բայց համեմատեք Վազգեն Մանոկյանի ծրագրի հետ, որը նա ներկայացրեց հրաپارակում եւ որը որը հանգեց այն բանին, որ Հայաստանը պետք է մտնի հակաթուրքական գոյություն ունեցող կոալիցիայի մեջ մենք զորուց ենք այդ մասին։ Սիրելի դիտողներ, մեզ շնորհակալություն, որ դիտում եք մեզ։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ քաղաքագիտության դոկտոր Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Մայքովանյանը, ստուդիա մեր գայանը Արաքելյանը բարին ընձես։